Բարի երեկո հարգելի հեռուստադիտող, Հայաստանում իրավիճակը ոչ այնքան անկայուն է, որքան ճգնաժամային։ Քաղաքական ու տնտեսական ճգնաժամը կայուն տեմպերով խորանում է։ Եթե քաղաքական ճգնաժամի հանգուցալուծումը բոլորը տեսնում են արտահերթ խորհրդարանական ընտրությունների միջոցով, ապա տնտեսական ճգնաժամի ելքերը շատ ավելի մշուշոտ են։ Արտաքին պարտքի ավելացումը միշտ էլ կա, առանձնակի տաղանդ պետք չէ պարտք վերցնելու համար։ Նամանավանդ եթե հաշվի առնենք, որ գործող իշխանությունը արդեն $2 միլիարդ ավելացրել է մեր արտաքին պարտքը։ Այ պարտքը արդյունավետ օգտագործելու համար անհրաժեշտ են լուրջ հմտություններ։ Այս ամենի մասին ավելի մանրամասն առաջիկա րոպեների ընթացքում։ Եթերում Իմպուլսն է, ես Վաչիկ Գրիգորյանն եմ։ Տաղավարում կզրուցենք ազգային ժողովի տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Միքայել Մելքումյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մելքումյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Մելքումյան, Հայաստանի Հանրապետությունը փաստորեն $750 միլիոն եվրոբոնդ է թողարկել, նախ մինչև արդյունավետությանը անդրադառնալը։ Կխնդրեմ ոչ տնտեսագիտական լեքսիկոնով եւ հնարավորինս մատչելի ներկայացնեք, թե ինչ է իրենից ներկայացնում եվրոբոնդը եւ ինչով է տարբերվում մեզ բոլորիս հայտնի վարկից։ Շատ բարի։ Նախ $750 միլիոն, այո, ճիշտ նշեցիք, 10 տարով։ Դա պարտատոմսեր են։ Այդ պարտատոմսերը ձեռք է բերել Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշակի տոկոսադրույքով, քիչ հետո միգուցե կխոսենք 3,875 հազարորդական եւ դա ունեն կառավարիչներ, դա վարկից տարբերվում է նրանով, որ սա ազատ օգտագործման միջոցներ է գալիս։ Իհարկե վարկերի մեջ են լինում այսպես կոչված բյուջետային աջակցության, որտեղ ուղղությունը նշված չի, բայց միջազգային վարկերից տարբերվում է, որ վարկերի հիմնական մասը միջազգային ուղղվում են ենթակառուցվածքների, ասենք թե ձևավորմանը, ճանապարհներ, ջրամբարներ եւ այլ ենթակառուցվածքներ, սա ուղղակի ազատ օգտագործման, այսինքն պետությունը ասում է ինձ փող ապետ, փորձում եմ գցում եմ ֆինանսական շուկայում թողարկում եմ պարտատոմս, ով ձեռք կբերի, ինչ տոկոսով, ինչ ժամկետով, սա արդեն երկրորդ։ Այ հենց սա է ուզում հարցնել, պարոն Մելքումյան, ինչ է նշանակում, թե ով ձեռք կբերի, սա ենթադրում է, որ հնարավոր է, որ որոշակի ժամանակ անցնի։ Մենք չենք կարող ասել, որ երբ մենք թողարկեցինք այդ պարտատոմսերը, այդ պահին $750 միլիոն գալիս է մեր բյուջե։ Այդպես է ստացվում։ Տեսեք, հիմա արդեն ձեռք են բերել, այդ որ ասում եմ երբ, ասինքն դու նախորոք չես կարող ասել պահանջարկ կլինի, թե չէ, բայց իհարկե այդ պահանջարկը ձևավորվում է նաև, անկեղծորեն պետք է ասեմ, տվյալ երկրի նկատմամբ արժույթի միջազգային հիմնադրամի, համաշխարհային բանկի, այլ ֆինանսական միջազգային կառույցների ինչ որ առումով գնահատականների արդյունքում կամ հետևանքով, հա։ Եվ հիմա եթե մենք ասում ենք 3,785, թվում է թե դա ցածր տոկոս է, բայց իրականում Նիկոլ Փաշինյանը ասում է դա աննախադեպ է։ Իրականում դա աննախադեպ չէ, հակառակը պետք է ասեմ, որ հիմա միջազգային շուկաներում 0-ի մոտ տոկոսադրույքներ են, 0-ի մոտ։ Կես տոկոս, 1% համարվում է առավելագույն, իսկ ինչու մենք չենք կարող ձեռք բերել 2 կամ 2.5%-ով, ոնց որ ասենք տարբեր երկրներ են ձեռք բերել, օրինակ Սերբիան 2.7%-ով եւ այլ, այսինքն այստեղ ասել, որ դա շատ լավ տոկոս է կամ լավ տոկոս է, ես համաձայն չեմ, որտեղ այնուամենայնիվ մենք եւ դուք եք եւ մեր հասարակությունը վճարելու դրա համար մեկ, եւ երկրորդ չմոռանանք, որ դա միանգամից ուրեմն պետական պարտքը բավականին տոկոսներով բարձրացնում է եւ մենք այսօրվա դրությամբ ունենք 8 միլիարդից ուրեմն ավել, ուրեմն 8 միլիարդից ավել ուրեմն պետական պարտք, իսկ տարվա վերջին ունենալու ենք 8.9, այսինքն 9 միլիարդի կարգի, որը մոտավորապես 73%-ն է լինելու համախառն ներքին արդյունքի։ Հիմա 62-63%-ն է։ Իսկ կառավարությունը նախատեսում է առաջիկայում այլ պարտքեր եւս կուտակել։ Ուրեմն ես ասեմ, թե սրանով բավարարվում է։ Չէ, մի քիչ հետ գնամ ասեմ, նախ այդ $750 միլիոն այդպես էապես մեծ թիվ չէ, եթե մենք հաշվարկ անենք թոշակներ, աշխատավարձեր, նպաստներ, հա, ամսական կտրվածքով ինչ գումարներ են, եւ եթե ուշադրություն դարձրել եք միջև այս հունվարի վերջի այս պարտատոմսերի տեղաբաշխումը, մի քանի անգամ ես ասել եմ, որ մենք ունենալու ենք նաեւ նախորդ տարվա դեկտեմբեր ամսին, նոյեմբերի վերջին լուրջ կոլապսային խնդիրներ սոցիալական, թոշակ աշխատավարձ վճարելու խնդիր լինելու, հա։ Բայց իշխանությունը ասում է նման խնդիր մենք չունենք։ Եվ իշխանությունը շատ բան է ասում, իշխանությունը բա ինչի ձեռք բերեց էս, ինչի համար է ձեռք բերում էս 750 միլիոնը։ Ըստ Նիկոլ Փաշինյանի հնարավորություն է հետ պատերազմյան տնտեսական շոկից դուրս գալու։ Ուրեմն քիչ հետո դա էլ դրա մասն խոսենք, ուրեմն թե քանի տոկոս տնտեսական անկում ունենք, ինչի հետևանքով ունենք, իհարկե պատերազմը
խաղացել է վճռական դեր, կորոնավիրուսը խաղացել է վճռական դեր, բայց այնուամենայնիվ, եթե հետ գնանք մենք ձեր հարցին պատասխանեմ, մենք այսօր տեսնում ենք, որ ԵԱՏՄ տարածքում Հայաստանի Հանրապետությունը ունի ամենամեծ տնտեսական անկումը, մոտավորապես 8%-ի սահմաններում։ Նո կա 7-8%, 8%-ի սահմաններում մենք անկում ենք արդեն գրանցել 20 թվականին։ Այն դեպքում, երբ որ ասենք թե ԵԱՏՄ մեր գործընկերները Բելարուսը ուրեմն -2.3%, Ղազախստանը -2.6%, Ռուսաստանը 3.1%, Ադրբեջանը ուրեմն 4.1%, հա, 6%-ի սահմաններում Վրաստանն է։ Այսինքն այս առումով եթե մենք քննարկենք թե ինչ է կատարվել, սա ես միայն պատերազմի մասով չեմ ասում։ Կենտրոնական բանկը դեռևս սեպտեմբեր ամսին, երբ որ պատերազմ չկար, արդեն տվել էր ուրեմն 6.8%։ Դե եթե ձեր թվարկած մյուս երկրներում պատերազմ չի եղել, միայն կորոնավիրուսն է եղել, գոնե Ադրբեջանում նաև պատերազմն է եղել։ Հիմա մենք ինչ ենք ասում, մենք ուզում ենք ասենք, որ եթե հետ են գնում, տեսնում ենք, թե այս կառավարությունը ինչ որակի քաղաքականություն է վարել, ընդ որում կան մի քանի ցուցիչներ, օրինակ, երբ որ ասում են, որ տնտեսական հեղափոխություն են արել, իսկ մենք ասում ենք, որ դա անհնար է, երբ որ մի երկրում լինի տնտեսական հեղափոխություն, բայց ներդրումները արտահոս են։ Ոչ թե ներդրում չկան, այլև արտահոս է տեղացը։ Եվ այս առումով բազմաթիվ անգամ ես բազմիցս այդ ցուցանիշները բերելով ասել եմ, որ փաստորեն վարվող քաղաքականությունը ոչ միայն չի գրավում, չի կանչում ներդրողներին, այլ վանում է այստեղից։ Օրինակներ ենք բերել բազմաթիվ, որ այսօր ուրեմն համակարգաստեղ խոշորագույն ընկերություններ, դա կլինի լեռնանքային արդյունաբերության ոլորտում, հեռահաղորդակցության ոլորտում, անունները չասեմ չի կարելի, առավելագույն զրոյական մակարդակի էջել նրանց շահութաբերությունները։ Դրա համար այդ բոլորը վաճառվում են։ Հասկանալի է, պարոն Մերկոյան, քիչ անց կանրադառնանք անպայման ընդհանուր տնտեսական իրավիճակին, նաև ներդրումային միջավայրին, բայց հիմա եվրոբոնդերի հետ կապված այս գործընթացը, որ սկսել է կառավարությունը, որտեղ է ինքը ուղղելու, այսինքն ինչ պետք է անի հիմա կառավարությունը, որպեսզի իսկապես Նիկոլ Փաշինյանի ասած հետ պատերազմյան տնտեսական շոկից մենք դուրս գանք։ Եթե դուք ասում եք, որ ուղղելու է աշխատավարձերին եւ թոշակներին, դա ստացվում է, որ առարկայական ոչինչ չի փոխվում։ Տեսեք, փաստորեն ընտանիքը պատկերացրեք ոնց հա չէ, իր նիստուկացը իր կենցաղը կազմակերպում, նվազագույն ծախսերը հոգում։ Նա պետքա գոնե աշխատի այնքան, որ գոնե 0-0 կանգնի նվազագույն դեպքում, չէ՞, այլապես դու պետքա պարտքով կամ փող վերցնես կամ սպառողական վարկ վերցնես, ծախսես։ Ընդ որում այդ սպառողական վարկերը, այդպես եթե ասեմ, բավականին աճել էին, ճիշտ է 20 թվականին ինքը իջել է, որտեվ վարկ չէին տալի այլևս, որտեվ մարդիկ ծառայություններից օգտվելու մակարդակը իջացրել էին, այսինքն եթե դուք նայեք հարցնեք ինչ ես անում, վերանորոգում անում ես, շինարարություն անում ես, ինչ որ բան, մարդիկ բացասական սպասումների մեջ են, ասենք այս երկրում հենց սահմանը որ բացվեց, հələ չեն իմանում, գնան թե մնան։ Բացի դրանից քանիստ են սև ցուցակներում հայտնվել եւ առողջ բանկերը չեն տալիս։ Իրանց հերթին սև ցուցակները, վարկանունների ծավալը, ասինքն էլ տեղ չկա որ նորից վարկ վերցնեն, դատական քաշքշուկներ, պրոցեսներ, պարտքեր, ասինքն այս, բայց հիմա էլ եկել ավելացել, հիմա մնում ենք թե գնում ենք։ Հարցը հետ է այդ բացասական սպասումների ֆոնը։ Եվ դա ազդում է բիզնեսի վրա։ Եվ այդ եվրոբոնդերը որ թողարկեցին արագ եւ ստացան 750 միլիոնը, ոնց որ ավազը ջուրը ավազի վրա է ելնելու։ Արագ, թոշակ, աշխատավարձ, նպաստ։ Մենք ունենք բանակի հետ կապված լրջագույն խնդիրներ, որտեղ 300 միլիարդ է։ Իսկ այս ամեն ինչը բերեց ուրեմն արտաքին պետական պարտքի ավելացմանը, դուք որ ասում եք ինչ պետք է անի, այս կառավարությունը ոչ մի բան չի կարող անել, նա պետք է հեռանա։ Այսինքն դուք որ ասում եք, իսկ ինչ անել որ ուղղել։ Ոչ մի բան, իր ամենալավ քայլը կլինի, որ ինքը հեռանա, որտեղ ինքը այս 3 տարվա ընթացքում արդեն ապացուցել է, որ ինքը անում է սխալների շարան։ Շատ լավ, պարոն Մերկոյան, ես հենց այս հարցի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրեմ։ Կա տեղ, որ պետք է ուղղվի այդ գումարները ավելի արդյունավետ օգտագործելու համար, քան աշխատավարձներ, թոշակներ եւ պետության այլ պարտավորություններ անել։ Տեսեք, ուրեմն որպես կանոն այն երկիրները, ովքեր որ ուզում են, որ տնտեսությունը զարգանա, դա պետք է ուղղեն ուրեմն արտադրությանը եւ ենթակառուցվածքներին։ Պետությունը պետք է ուղղի ենթակառուցվածք ստեղծելուն, օժանդակի բիզնեսներին, արտադրությանը, ճանապարհների, ջրամբարների, այլ ենթակառուցվածքների ձևավորմանը, որը կսպասարկի բիզնեսին եւ բիզնես անելը հեշտ կլինի։ Հիմա այս առումով պետք է ասեմ, որ եթե մենք նայում ենք 18-ից մինչև 21 թիվը բյուջեի հետ ինչ է կատարվել, բյուջեի ընթացիկ ծախսերը, այսինքն թոշակ աշխատավարձ նպաստը աճել է մոտ 340-350 միլիարդ դրամով, իսկ կապիտալ ծախսերը
աճել է ընդամենը 50-60 միլիարդ դրամով։ Այսինքն այն ժամանակ, որ ասում ենք կապիտալ ծախսերը ինչու եք թերակատարում, այսինքն 30%-ով էին կատարում, 70% թերակատարում։ Ասում են կոռուպցիա կա, այդ նույն տնտեսվարողներն են, վստահություն չեն ներշնչում, թող նորերը առաջանան, տենց էլ նորերը չառաջացան, ակազվեցը պարզվում է, որ թերակատարում էին կապիտալ ծախսերը, որովհետև թոշակ աշխատավարձ պետք է տային։ Այսինքն այս երկուսը մտել են հակասության մեջ, փոխանակ այս երկուսը իրար փոխ լրացնեն։ Եվ արդյունքում պետական պարտքը այնքան աճում, որ մենք 21 թվին 195 միլիարդ դրամ ենք դրա սպասարկման համար արդեն դրել պետական բյուջեում, հա։ Այսինքն ի վերուստ տարել են սխալ քաղաքականություն, չեն կարող չանդրադառնալ ներդրումներին, եւ երբ որ Այստեղ ես ուզում եմ անպայման հարցնել, պարոն Մելքումյան, ինչ հեռանկարներ կարող է ունենալ մեր տնտեսությունը, եթե այդ ներդրումային միջավայրը չկա։ Մինչև հիմա էլ դուք քիչ առաջ ձեր խոսքում փաստեցիք, որ չի եղել եւ իշխանությունը չի կարողացել ստեղծել բարենպաստ միջավայր։ Հետ պատերազմյան շրջանում, չլինելով տնտեսագետ, ես հասկանում եմ, որ շատ ավելի վատ վիճակում ենք հայտնվել։ Որն է մեր պոտենցիալը։ Տեսեք, ուրեմն նախ եւ առաջ որպեսզի որևէ ներդրում գա, պետքա կայունանա վիճակը։ Այսօր նույնիսկ նախապատերազմյան շրջանում էլի ներդրում չէր գալի գնում էր, որովհետև ինչ որ ազդակներ ցույց էին տալի, որ սխալ ուղղությամբ է գնում երկիրը։ Ասենք թե բոլորին բաժանել էին սև ու սպիտակների, թալանչիներ եւ ազնիվներ, չգիտեմ, սևեր եւ այլ գունավոր մարդիկ եւ տանում էր այսպես հակա ազգային քաղաքականություն, այսինքն բիզնեսը ճիշտ է, կարող ասեք ազգեր չի ճանաչում, բայց այնպիսի մի քաղաքականություն էր տարվում, որ ստրեսային վիճակ էր առաջացնում։ Անկայուն էր եւ Նիկոլ Փաշինյանը սկզբում ասում էր խորհրդարանական ընտրությունները կլինեն, կկայունանա, կգան դրանք, հետո սահմանադրական դատարանը։ Հիշում եք, որ սկզբից որ հոկտեմբերի 2-ին ասվեց, որ դեկտեմբերի 9-ին արագ ընտրություն ենք անում, որ ներդրում գա, եղավ, ներդրում չեկավ։ Դրանից հետո մենք ասեցինք, որ ներդրում որպեսզի լինի, պետքա դու ներդրողներին սպասարկես, ես 2 անգամ, 3 անգամ մեկ պատուհանի ներդրողների սպասարկման օրենք ուրեմն բերեցի եւ իրանք դեմ քվեարկեցին իմանալով հանդերձ որ մեկան ներդրում չի գալու, այսինքն իրանք ծրագիր ունեին։ Սա ոչ թե նրա համար որ մի քիչ էսկոմ, մի քիչ ենկոմ տեխնիկական հարցա ուղենք եւ այլ, եթե տենց նրանք վաղուց կբերեին այդ մեկ պատուհանի սկզբունքը։ Եթե չեմ սխալվում, դուք էլ առաջարկեցիք այդ ժամանակ, որ եթե մերը սխալ է, դուք բերեք, մենք խնդիր չունենք։ Մենք պատրաստ ենք։ Հիմա այս վերջերս մեկն էլ եմ դրել շրջանառության մեջ, որը հանեցի, որովհետև տեսա, որ այս կառավարության հետ անիմաստ է որևէ ձևի երկխոսել, որովհետև եթե իրենք միտումնավոր արդեն այլ ծրագիր են անում, արդեն անիմաստ է դառնում, որ դու ինչ որ բաներ անես։ Կարող եմ բազմաթիվ օրինակներ բերեմ եւ ասեցի, որ տեղական ինքնակառավարման մարմինը պետական կառավարման մարմինը, եկանում նախը կամ տարածքային կառավարման մարմինը եւ ներդրողը երակողմ փոխադարձ պարտավորությունների պայմանագիր կնքեն եւ դրանով շարժվեն առաջ, որպեսզի ամենի իր պարտքը կատարի եւ իշխանական մի падգամավոր 3-4-ն էր թե երբեր սոցիալական ինչ որ բնույթի մեկ պատոհանի ինչ որ օրենքի նախագիծ է, ասում է Բարգավաճ Հայաստանը ինչի չի կողմ քվեարկում։ Ափսոս չէ հերթագրվել, որ հետո կասեն, որ իսկ դուք ինչ չեք ներդրումների մի պատոհանի կողմ քվեարկում, որը բերելու էր սոցիալական հարցերի լուծմանը։ Այս սենց գնալով հետևանքի հետևից, ասինքն փողը վերցնես, ընթացիկ ծախս անես, փողը վերցնես, ընթացիկ ծախս անես, այդ փողը վերջանալու է։ Այսինքն երբ որ մենք ասում ենք կարճ ժամանակ հետո թոշակ աշխատավարձ չեք տալու, ինչա ուզում եք այնքան պարտք վերցնեք, որ գա 150-200% հասնի համախառն ներքին արդյունքի վրա։ Սրանով մենք լրիվ ուրեմն կապիտուլյացիա եք ենթարկվենք ոչ միայն անվտանգության ոլորտում ինչ որ եղավ, այլ նաև տնտեսական սոցիալական ոլորտում եւ մարդիկ կգնան այս երկրից։ Այ Նիկոլ Փաշինյանի դեմ այս շարժումը, որ սկսվեց, պարոն Մելքումյան, հիմնական հարցը, որ մարդիկ ձեզ արդարացիորեն ուղղում էին, որ եթե դուք գաք իշխանության, այ ինչ եք անելու։ Ես հիմա չեմ ուզում հարցնել հայրենիքի փրկության շարժմանից, որովհետեւ այնտեղ ձեզ բոլոր կուսակցություններին, ինչպես հայտարարել եք, միավորում է ընդամենը մեկ գաղափար՝ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Հիմա ես որպես ԲՀԿ-ի անունից կուզեմ ասեք դուք, եթե դուք գաք իշխանության, այս ամենը, ինչը որ դուք նկարագրեցիք, ներդրվելու է եւ կարող եք արդեն խոստանալ, որ ներդրումային միջավայրը բարելավելու է։ Ուրեմն բազմաթիվ ծրագրեր կան, որ պետք է անենք, մեկը կամ երկուսը ասեմ, առաջի հերթին մենք պետքա ներդրողին սիրենք, հարգենք եւ սպասարկենք պետությունը։ Պետությունը պետք է պարտավորություն զգա։ Եվ եթե որևէ մի չինովնիկ ներդրողի նկատմամբ ոտնձգություն է անում, իր աշխատանքը չի կատարում, ինքը պետք է իր անձնական գույքով պատասխան տա։ Սա մեկ։ Երկրորդը, տեսեք, հետարքիրա, որ ձեր հաղորդման ժամանակ հիմա մտքովս անցավ, ասեմ։ Դուք հիշում եք, որ պարոն Ծառուկյանը ասում էր, որ իր գործընկերները արաբական աշխարհից, ուրեմն կես տոկոսով
1%-ով փող են առաջարկում, 0.5%-ով, համարյա 0.25%-ով, որ բերեն Հայաստան 10 միլիարդ, 15 միլիարդ դոլար, հա, կենտրոնական բանկը դեմ էր, այն ժամանակ ասում էր պետական պարտքը կաչի, չէ՞ որ բյուջետային երաշխիք տանք։ Բա հիմա հարց եմ տալի։ Հիմա այս որ 3-8%-ով բերվում է, ասենք որտեղ 0.25%-ը, որ Գագ Ծառուկյանը ասում էր կբերեն, որտեղ 3-8% կամ 4%-ը։ Այսինքն ոնց։ Մենք 3-4%-ով համաձայն ենք պետական պարտքը աճի, բայց այն ինչ որ առաջարկում էր դրան համաձայն չէ։ Դե այդ մեկը ընդդիմադիր ուժի ղեկավար էր առաջարկում։ Այսինքն, որ սա ոչ թե կարող էին, չէին կարող, չգիտեմ, մի քիչ որակ չունեին, որ կառավարեն, չէին տիրապետում, ոչ, շատ ավել տիրապետում էին եւ տարան այս ուղղությամբ հանգեցրին սրան, այլապես սխալների հերթը եւ շարանը կամ սխալների շքերթը, որ պետք է անեին, այդպես չի լինում։ Մեկու մեջ մի երկու բան ճիշտ են անում։ Հիմա էլ պարոն Մելքումյան, ասում են, որ դե ինչպես հիշում եք, եռակողմ հանդիպումից հետո, հայտնի Փաշինյան-Ալիև-Պուտին հանդիպումից հետո առաջնահերթություն հռչակվեց ճանապարհների ապաշրջափակումը։ Իշխանությունը շրջանառում է այն թեզը, որ այդպիսով հնարավոր կլինի զարգացնել մեր տնտեսությունը եւ օգուտներ քաղել։ Ահա։ Դուք գիտեք, որ դուք էլ եք լուսաբանում, երեք ես հանդիպեցի Հայաստանի Հանրապետությունում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանի հետ, ուրեմն 1 տարի է, ուրեմն շատ հարգարժան, վաստակաշատ դիվանագետ էր, մարդ էր, տիրապետում էր բոլոր խնդիրներին, 1 տարի է Հայաստանում դեսպան է եւ առաջին անգամ պարլամենտում հյուրընկալվել է։ Հիմա լրիվ մենք քննարկեցինք, թե ինչ պետք է անել, այդ թվում այդ ուրեմն ապաշրջափակման հետ կապված ընդունենք նախագծերը։ Ես ուզում եմ առաջ անցնելով ասեմ, որ ես մի անգամ մի միտք եմ ասել, որ մեր հազարավոր զինվորների արյան վրա կառուցված ապաշրջափակումը օրինակ ինձ անձամբ պետք չի։ Մեկ եւ երկրորդ, հիմա եթե տնտեսական մոտիվացիան նայենք այդ ապաշրջափակման, այնքան խնդիրներ կա, որ այդ ով որ բանակցում է, երևի չի էլ տիրապետում։ Այսինքն ոնց ենք մենք ապաշրջափակում, եթե ուրեմն վերցնեմ Հայաստանի տարածքով անցնող երկաթուղին ընդունեն, կարող է լինի առավելագույնը 100 կիլոմետր, իսկ ասենք Ադրբեջանի տարածքով անցնող երկաթուղին կարող է լինի 870 կիլոմետր։ Միասին ասենք 1000 կիլոմետր մոտավորապես, հա։ Այսինքն այդ տարիֆային քաղաքականությունը սակագնային երկաթուղու։ Եթե ամեն ինչ թողեմ, ընդունենք, որ թշնամություն չկա, ոչ մի բան չկա, որ իհարկե աբսուրդ է։ Թշնամություն էլ կա, տենց էլ լինի։ Սա մեկ ո՞նց է լինելու։ Բեռների ապահովագրությունը ինչ է նստելու։ Այսինքն եթե Ադրբեջանի տարածքով Հայաստանը բեռ է արտահանում, որ պետք է գնա, ասենք թե Երևան, Սադարակ, Շարուր, ասենք թե Ջուլֆաորդուբատ, այնտեղից Մեղրիով գնա Խորադիս, այնտեղից Բաքու, հետո Դաղստան դեպի։ Ոյ բեռների անվտանգությունը ով է երաշխավորելու։ Ռուս խաղաղապահներն են կանգնելու այդ ամբողջ 1000 կիլոմետրի վրա։ Այսինքն ես ընդամենը մեկ բարձ օրինակ եմ բերում, գիտեք ինչ կա, մենք չպետք է մոռանանք, որ ճիշտ է խորհրդային միության ժամանակահատվածում հայաթափել են Նախիջևանը, փորձում էին հայաթափել Լղիմը, հայաթափել են Դաշկեսանի, Խանլարի եւ մյուս հայաշատ շրջանները, որտեղ հայեր են ապրել, նաեւ ինչու՞ չէ Ադրբեջանի դեպի Բաքու, հա։ Հիմա մենք ինչ ենք ուզում սրանով, ասենք, այն դեպքում, երբ որ հիմա Ադրբեջանը կարող է առանց ռազմական միջամտության, ասենք մի 10, 20, 30 կիլոմետր խորանա դեպի Հայաստանի տարածքը։ Ձյունը որ հալվի, մի քանի կետ եմ ասում, չեմ ուզում ասեմ, Զանգերի մոտ Սիսյանի աճ հատվածը լեռների, ուրեմն Քարվաճարի ստորին հատվածով, Ծղուկ լեռան գագաթը, կոնկրետ ասեմ, Ծղուկ լեռան, 11 կիլոմետր է, 10.5 կիլոմետր է, մինչև այդ Մայրուղին ճանապարհը։ Այսինքն երբ որ ձյունը գնա, գան GPS-ով բան անեն։ Երեք ես գտնվում էի, ուրեմն Ջիլ գյուղում, Շորժայի մոտակայքում եւ Արտանիշ գյուղում, Ջիլ գյուղի բարձունքներում, ասենք թե հստակ մարդիկ ցույց տվեցին այն կետերը, որ ձյունը որ գնա գալու են եւ այդ ամբողջ գյուղերը դիտակետի տակ են։ Նույնը Որոտան գյուղի Տաթև-հեկի։ Այսինքն այս վտանգները, այս ռիսկերը հաշվի առնելով, ինչ ապաշրջապատման։ Այսինքն նույնիսկ Հայաստանի տարածքով է վտանգավոր դառնում տրանզիտը ելուր մնաց Ադրբեջանի տարածքով։ Այսինքն սա ես համարում եմ այս պահին միգուցե բարի ցանկություններ են, որ ինչ ամեն խաղաղություն ենք, բայց իրատեսական ինչ ամեն քիրվայություն ենք խթանում, մենք հարևանություն, այսինքն ինչ ենք անում մենք։ Այսինքն երբ որ միլիոնավոր հայեր, մենք այդքան շատ չենք, մենք չգիտեմ մի 400-500 միլիոնանոց ազգ չենք, մենք 10 միլիոն ենք ամբողջ աշխարհով մեկ։ Եթե 1.5 միլիոնը դրանից հետո այս վերջի ցեղասպանությունը, ինչ ենք մենք անում։ Այսինքն պետք է այդ ամեն ինչը, եթե ինչ որ նուրբ դիվանագիտություն են ուզում բանեցնեն, ժամանակ շահեն, մեր ուրեմն բանակը, տեխնիկան զարգացնեն, դա ուրիշ բան է, բայց դա իրատեսություն չունի եւ կարծում եմ, որ ժողովրդի գրեթե ամբողջ
ժողովուրդը իր հոգու խորքում չի կարող թշնամուն ներել եւ ասել մենք պետք է նրանց հետ քիրվայություն անենք։ Մի շատ կարևոր հարց, պարոն Մելքոմյան, որին դուք դեռ չեք անդրադարձել, այս գործընթացը ճանապարհների ապաշրջափակման, երկաթուղիներ եւ այլն, սա մեր պետական բյուջեի վրա ինչ որ բեռ հանդիսանալու է, այսինքն մենք պարտավորվել ենք ֆինանսավորել նաեւ այդ գործընթացը, գոնե այն հատվածը, որը Հայաստանով է անցնում։ Տեսեք, ուրեմն ես Մեղրու տարածքին շատ լավ ծանոթ եմ, Մեղրու այդ շրջանի խոշորացված ղեկավարը նաեւ շատ իմ մտերիմ ընկերն է, Մխիթար Զաքարյանը, բազմաթիվ զրույցներ ենք ունեցել, ոնց է անցնելու դա էստակադա է լինելու, Հայաստանի ինքնիշխանությունը այդ տարածքում ոնց է լինելու, այսինքն ընդունենք միջանցք կա, այսինքն այդ միջանցքը ինչ կարգավիճակ է ունենալու, կամ եթե ուրիշ տեղով անցնում։ Այդ մասին խոսել եք, ֆինանսական բեռ, որևէ բան པարզ չի, որևէ բան ես այս կառավարության հարցադրումներից նրանց չգիտեմ, գիտենք, որ ընդամենը հանդիպել են փոխվարչապետների մակարդակով, ուրեմն իսկ այն փոխվարչապետը, որ բանակցում է, ես շատ լավ հիշում եմ, որ նա ավարտել է, ուրեմն երբ որ ես ուսանող էի Երևանի ժողովրդական տնտեսության ինստիտուտը, նա այստեղ մեծացած եւ Հայաստանին շատ քաջածանոթ անձնավորություն է, որը էկոնոմիկայի նախարար է եղել, Շահեն է անունը այն ժամանակ եղել։ Նա եղել է Երևանի ժողովրդական տնտեսության ինստիտուտը ավարտած ուսանող, ասենք փոխվարչապետը, որ հիմա այդ ապաշրջափակման հետ կապված ուրեմն բանակցությունները վարեմ, ես որևէ բան չեմ ասում դրանով, ուղղակի ասում եմ, որ իմանաք, որ ասենք իրենք մարդ են նշանակել, որ Հայաստանի տարածքին, Հայաստանի աշխարհագրությանը եւ մյուս բոլոր բաղադրիչներին քաջածանոթ է։ Հետաքրքիր ինֆորմացիա։ Հետաքրքիր ինֆորմացիա, առաջ անգամ ձեր հաղորդմանն եմ ասում։ Պարոն Մելքոմյան, դուք քիչ առաջ խոսեցիք ԵԱՏՄ-ի մասին, այսօր երկրի ղեկավարը մասնակցում էր Եվրասիական միջկառավարական խորհրդի հերթական նիստին։ Մենք առհասարակ այստեղ պատերազմից հետո մեր դիրքերը թուլացել են այս կազմակերպությունում։ Տեսեք, ես որպես ընդդիմության ներկայացուցիչ եւ որպես պրոֆիլային հանձնաժողովի նախագահ, տեսեք, ի վերուստ մենք ԵԱՏՄ հնարավորությունները շատ վատ էինք օգտագործում, մեկ, եւ երկրորդ ինտեգրացիոն գործընթացները մեզանում մի քանի նախարարություն եւ արտգործնախարարության եւ էկոնոմիկայի նախարարության եւ այլ ըստ էության լավ էլ չէին պատկերացնում ինտեգրացիոն գործընթացը ոնց պետքա կազմակերպեն։ Սկսած էներգետիկ ոլորտից, որը ամենազգայուն ոլորտն էր եւ ամենաբարդ ոլորտն էր, չեմ ուզում անդրադառնամ ատոմակայանի վարկին, 270 միլիոն, դրանց հետո ինչ եղավ, ոնց է եւ այլն։ Այն օրը մենք նաև դուք մասնակցում եք լուսաբանմանը, նորանշանակ Բելարուսի դեսպանի հետ ես հանդիպեցի եւ Աստրավեցի 1200 մեգավատանոց ատոմակայանի մասին խոսեցինք, որին ես քաջածանոթ եմ, որտեղ ԵԽԽՎ-ում այդ հարցը քննարկում ենք Լիտվայի պահանջով եւ ես հիմնավորում եմ, որ դա ժամանակակից տեխնոլոգիական կառույց է, ուրեմն 14 միլիարդ, 15 միլիարդանոց պրոյեկտը կարողացել են կազմակերպել Ռուսաստանի ճիշտ ինտեգրման արդյունքում 9.5 միլիարդով են կարողացել երկու հատ 1200 մեգավատանոց, մեկը արդեն դեկտեմբերից սկսեց գործել, մեկը կգործի մինչև ուրեմն տարվա վերջ, հա։ Այսինքն, տեսեք ինչ բոնուս է, 15 միլիարդանոցը 9.5 միլիարդ դոլարով։ Հիմա մենք մինչև հիմա ընդամենը այդ ռեսուրսի ատոմակայանի երկարացման խնդրում խնդրեմ ունեցանք Ռոսատոմ սերվիզի հետ եւ չկարողացանք վարկը միջև իրացնենք, հետո տվեցինք, որ բյուջեից ենք մենք ֆինանսավորում եւ այլն։ Դա միջև պատերազմ, իսկ պատերազմից հետո հիմա էլ մի րոպե գալիս եմ դրան, հիմա էլ երբ որ փետրվարի 1-ից հիմա արդեն փետրվարը չէ 3 դրամով դուք տեղյակ եք որ էլեկտրաէներգիան թանկացել է, եւ տեղյակ չեք։ Փետրվարի 1-ից 3 դրամով աճեց, նաեւ ոչ միայն այդ պատճառով, որ 141 օր լրացուցիչ ատոմակայանը հիմա կանգնում է եւ ուրիշ այլ խնդիրներ կա այդ ատոմակայանի ռեսուրսի հետ կապված, որ մենք խնդրեմ ունեցանք։ Եվ սենց հետո էլի է աճելու 3 դրամ, հետո չգիտեմ 7 դրամ, այսինքն մենք չենք կարողանում Ռուսաստանի Դաշնության հետ որպես ռազմավարական դաշնակից այն որակի եւ այն պատվախնդրության հարաբերություններ ձևավորենք, որը մեզ կբերի այդ ես Բելարուսի օրինակը բերեցի, այդ տիպի բոնուսներ ձեռբերումներ։ Նույնը տարբեր բնակավարներում, ԵԱՏՄ ամենաբազմավոլորտ եւ ես որպես պրոֆիլային հանձնաժողովի նախագահ, ճիշտ է, բազմիցս քննարկել եմ, հրավիրել եմ, ասենք նույն ատոմակայանի տնօրենին, էներգետիկայի ժամանակվա նախարարին եւ մյուս ոլորտների էկոնոմիկայի արտաքին գործերի, այսինքն, չգիտեմ, այսինքն ես հասկանում եմ, որ իրենք
կողք կանգնած դիտորդի կարգավիճակում են այդ գործընթացների մեջ։ Իսկ այս ամենից հետո, պատերազմից հետո ինչ որ հույսեր կան, լավ, պարոն, հիմա մենք հասկանում ենք, որ մինչև իրենց հեռանալը որոշակի ժամանակ է եւ այս ընթացքում մենք օր-օրի ավելի անկում ունենալով չենք կարող, անգամ հետագայում կարող է չլինի որևէ հնարավորություն։ Վաչե ջան, տեսեք, իսկապես այնուամենայնիվ շատ բարդ է պարտված ղեկավար, երկիրը չի պարտվել, բանակը չի պարտվել, պարտվել է քաղաքական ղեկավարությունը, պարտվել է առաջի անձը։ Եվ այս պարագայում նույնիսկ հոգեբանորեն այլևս դժվար է պարտված ղեկավարի հետ կշիռների առումով համարժեք կամ adekvat բանակցություններ վարել։ Սա պետք է բոլորը հասկանան, սա համաշխարհային պատմության մեջ է տենց եղել, սա նորություն չի։ Համաշխարհային պատմության մեջ երևի այդպիսի դեպքեր չկա, որ այդ պարտությունից հետո մնում են։ Այսինքն սա մեր պետությանը անհրաժեշտ է, որ ձևավորվի նոր իշխանություն, որը պատվախնդիր կերպով կվերականգնի իր դաշնակցային, ուրեմն adekvat ուրեմն կշիռը Ռուսաստանի Դաշնության հետ եւ նաեւ մյուս գործընկերների հետ։ Սա է մեր հիմնական դուք հասկացաք, պարոն Մելքումյան, հենց նոյեմբերի 10-ին, դրանից հետո որոշակի գործընթացներ տեղի ունեցան, որոշ ժամանակ անց տարբեր քաղաքական ուժեր, տարբեր հեղինակավոր կառույցներ, ընդհանուր միջև հանրապետության նախագահ եւ կաթողիկոսներ հայտարարություններ արեցին։ Հիմա այս փուլում որոշակի հանգիստ է նկատվում։ Չէ, տեսեք, այդ բոլորը այդ հարցը տալիս են, պետքա հանգիստ վերաբերվել այդ հանգստին։ Տեսեք, այդ հանգստին պետքա հանգիստ վերաբերվել։ Տեսեք, այնպիսին է վիճակը, որ այդ փոփոխությունը երկրում ստեղծված պետք չի կատարել այնպիսի ճանապարհով, որը նոր բարիկադներ ու նոր անջրպետներ կձևավորի հասարակության տարբեր խավերի մեջ։ Դրա համար մենք ասում ենք, որ հիմա արտահերթ ընտրության ժամանակ չի։ Հասարակությունը երբեխված է, հասարակությունը շոկի մեջ է, կան հազարավոր զոհեր, կան գերիներ, կան աճյուններ, որ հələ հայտնաբերված չեն, ուրեմն կան հաշմանդամներ 15000 եւ այլ սոցիալական լրջագույն խնդիրներ, հիմա տանել բախման հասարակությունը շուտապույտ, նշանակում է երկիրը ել ավելի թուլացներ եւ ձեր ասած այդ բանակցելու ճիշտ արտաքին քաղաքական մարտահրավերներին դիմակայելու ունակությունը եւ դիմադրողականությունը ազգային ել ավելի, հա, իջեցնել։ Մենք չպետք է դա թույլ տանք։ Որքան եք սպասելու։ Մենք չենք սպասելու, ես կարծում եմ, որ գործընթացները իրենց սպասեցնել չեն տա, փառք Աստծո եղանակներն մի փոքր տաքացել է, բայց միայն եղանակով չի։ Ուրեմն ինձ թվում է այդ մեր ժողովրդի զգայարաններում նստած, ուրեմն այդ մտայնությունը, միտքը, որ ինչ որ կատարվել է, դա իրական դավաճանություն է, ուղղակի թե որն է լինելու վերջին կաթիլը այդ թմբիրից կամ կաթիլները դուրս գալու, դա կարծում եմ, որ շատ կարճ ժամանակահատված է լինելու եւ մենք իսկապես կգնանք իշահ մեր ժողովրդի եւ պետության այդ փոփոխությունը անելու, բայց պետքա շատ ողջամիտ լինենք, որովհետեւ տեսեք, միշտ հարցնում են, ասում են, իսկ դուք գնալու եք սահմանադրական, թե հակասահմանադրական ճանապարհով, չէ՞։ Որևէ քաղաքական գործիչ իրավունք չունի ասի, այո, մենք գնալու ենք հակասահմանադրական ճանապարհով։ Տենց բան չկա։ Մենք գնալու ենք սահմանադրական ճանապարհով, բայց այդ սահմանադրական ճանապարհը ոնց որ այս սեղանի եզրույթն է, ինքը միլիմետրով անդունդի եզրով է գնում։ Մենք պետքա ճիշտ կառավարենք այդ գործընթացը եւ տեղ հասնենք ցանկալի ուրեմն հաջողություն։ Ռեսուրսներ ունեք դա կազմակերպելու համար։ Տեսեք, այդ իմ ասած հարցը, որ դուք ասում եք շատ տալիս են, հենց նաև դրանից է բխում։ Մարդկանց թվում է, թե հայրենիքի փրկության շարժումը այլևս չունի այդ պոտենցիալը, որ կարողանա գեներացնել այդ տրամադրությունը։ Ուրեմն պոտենցիալ ասելով չենք հասկանում, թե կգա ուրեմն 50000 մարդ, թե 150000, թե 250000, եւ որևէ իշխանապողություն նախորդին նման չի, պատճենահանում չի, կարող է նույն բանը անել 30-ից 50 հազարով, կարող է չանել 140-ից 150 հազարով։ Այստեղ այնա, որ երբ որ կզարթնեն, իսկ հիմիկվա այ այսպես ասեմ նորույթը ինչումն էր, որ նախինում չէր կայանում, հասարակության մտավորական խավը Երևանի պետական համալսարան, կինոյի, ուրեմն թատրոնի ինստիտուտ, գիտությունների ազգային ակադեմիա, մշակույթի գործիչներ, գրողների միություն, բազմահազար մտավորական առաջատար։ Երբեմն քաղաքական ուժերից ակտիվ են։ Այո, այսինքն իրանք հայտը ներկայացրել են։ Հիմա պետքա որպեսզի դրա միանա նաև մեր հայրենակիցները, որը անպայման միացած են իրենք։ Ուղղակի պետքա իրենք հնարավորություն ունենան ֆիզիկապես ներկա գտնվելու այդ ուրեմն այսպես ասած ձևակերպմանը խնդրի եւ դա անպայման լինելու մի մտահոգվեք ինքը կլինի, բայց իհարկե մենք կորցրած ժամանակ ենք հենց հիմա ունենում, որի արդյունքում մենք նաեւ մեր սահմանամերձ տարածքներն ենք կորցնում։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։
Այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, շարունակեք հետևել մեր հաղորդած իմպուլսներին։ Առողջ եղեք եւ անվտանգ։ Հաջողություն։